Եվրոպական դատան օրեր առաջ կայացրեց վճռով կասկածի տակ է դրել Ռոբերտ Քոչյանի 2008 թվականի մարտի 1-ի հրամանագիրը։ Վճռի հրապարակումից հետո գլխավոր դատախազությունը ուսումնասիրություն է սկսել։ Լուրերի հետ զրույցում ասաց գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Սեպտեմբերի 21-ին Ստրասբուրգյան դատարանը հայկական ժամանակ օրաթերթի գործով Հայաստանի դեմ վճիռ է կայացրել, արձանագրելով, որ հրամանագրի պատճառով խախտվել են Եվրոպական կոնվենցիայի միանգամից 2 արդար դատաքննության և արտահայտվելու ազատության հոդվածներով նախատեսված իրավունքները։ Հիշեցնենք, Քոչյանի ստորագրած հրամանագրով զանգվածային լրատվության միջոցները մարտի 1-ից հետո հայտարարված արտակարգ դրության ընթացքում պետք է հրապարակեին միայն պաշտոնական տեղեկատվություն։ Հենց այդ պատճառով էլ ազգային անվտանգության ծառայությունը արգելել էր մի շարք թերթերի, այդ թվում հայկական ժամանակի տպագրությունը։ 2008-ին ՀԺ-ի աշխատակից, այժմ պատգամավոր Վահագն Հովակիմյանը հիշում է, այդ ժամանակ նույնիսկ փորձել են փոքրիկ խորամանկության դիմել։ Եղել է համար, որ տարել ենք միայն նկարներով։ Լուսանկարներ էին մարտի 1-ի իրադարձին։ Մեր կողմից որևէ տեքստ չկար։ Միայն արգելեցին։ Հայկական ժամանակն այդ ժամանակ մոտ 11,000 տպաքանակ ուներ։ Այդ օրերին, այսինքն չտպագրվելու արդյունքում, կրեց հսկայական ֆինանսական վնասներ։ Ել չասեմ, որ քաղաքացիներ, ովքեր որ օբյեկտիվ լրատվություն ստանալու խնդիր ունեին, նրանք զրկված էին։ Վահագն Հովակիմյանը հիշում է, փորձել են բողոքարկել հրամանագիրը, սակայն ներպետական դատարանները կտրականապես հրաժարվել են բողոքը վարույթ ընդունել, ինչից հետո էլ դիմել են Եվրոպական դատարան։ Եվրոդատարանը ուղղակի ամրագրում է, որ կոնվենցիայի տեսանկյունից արտակարգ դրություն հայտարարելու պայմաններ, այսինքն կարիք չի եղել, պայմանները չի եղել, այսինքն խախտվել է կոնվենցիան։ Չի եղել 5, բայց արտակարգ դրությունը հայտարարել։ Պատգամավորը նկատեց, միայն այս վճիռն անհանգստացրել է ընդդիմադիր քաղաքական շրջանակների շահերը պաշտպանող իրավաբաններին, որոնք նշել են, որ սա կարող է հիմք լինել Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդում սկսելու համար։ Ամեն դեպքում ըստ նրա, իրավաբանները պետք է որոշեն, թե վճիռն ինչ հետևանք կարող է ունենալ։ Մարտի 1-ի գործով տուժողների ներկայացուցիչ Տիգրան Եգորյանն էլ նշում է, այս վճիռներից հետո պետք է կառավարությունը շատ ավելի գործունք քայլեր ձեռնարկի։ Այդ հրամանագիրը, որ ըստ էության բոլոր այդ իրավունքների խախտման եւ այդ ժամանակվա իշխանության կողմից ժողովրդավարական պրոցեսների ճնշման համար կիրառվեցին, ոչ իրավաչափ է ճանաչում։ Այդ թվում նաև ենթադրում է պատասխանատու պաշտոնյաների համապատասխան պատասխանատվություն, որը որոշ դեպքերում կարող է նաև լինել քրեական պատասխանատվության մակարդակում։ Նրա խոսքով այն հսկայական ռեսուրսը, որ ներդրվել էր, այժմ Եվրոպական դատանի վճիռներով վերադարձվում է, օգնելով 2018 թվականից սկիզբ առած ժողովրդավարական գործընթացներին։ Հարցին՝ մի հատ վճիռը կարող է նոր հանգամանք լինել, որպեսզի Քոչարյանը պատասխանատվության ենթարկվի, փաստաբանը պատասխանեց։ Սա ըստ էության ենթադրում է պատասխանատվություն, որի մի մասը սահմանված էր քրեական օրենսգրքի 301 հոդվածով, մյուս մասը 309 հոդվածով, կան նաև այլ դրսևորումներ, որոնք որ քրեական օրենսգրքը նախատեսում է եւ այս հրամանագրի ընդունման միջոցով ստերևույթին այդ արարքները կատարվել են, առնվազն առերևույթ, եւ այդ ուղղությամբ իհարկե պետք է իրականացվի քննություն։ Նույն օրը սեպտեմբերի 21-ին Ստրասբուրգյան դատարանը եւս մեկ վճիռ է կայացրել հոգու ժուռնալիստների ասպարեզ ակումբի հիմնադիր եւ ղեկավար Լևոն Բարսեղյանի։ Մի հատ վճռում նշվում է, որ թեև արտակարգ դրությունը սահմանված էր Երևանում, սակայն իրավապահները նաեւ Գյումրիում էին սահմանափակել քաղաքացիների հավաքների ազատությունը։ Եվրոպական դատարանում վիճարկել են առաջին հերթին Լևոն Բարսեղյանի հավաքների իրականացմանը և դրա մասնակցության իրավունքի խախտման հանգամանքը, զուգահեռաբար արտադատականության իրավունքի հարցն ենք բարձրացրել, և Եվրոպական դատարանը խախտում է դիտարկել միայն հավաքների մասնակցելու ազատության իրավունքի մասով։ Պաստաբանի խոսքով մի հատ վճիռն ուժի մեջ մտնելուց հետո գործը վերաբացելու հարց կառաջանա իրենից բխող բոլոր հետևանքներով։ Այս երկու վճիռներով Հայաստանի կառավարությունը դիմումատուներին կվճարի 10,500 եվրո։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։